Բարև ձեզ, հանրայինի եթերում լուրերի թողարկումն է, տաղավարում աշխատում է Լիլիթ Դանիելյանը։ Կանադական Քվեբեկի ազգային ժողովը միաձայն ընդունել է Հայոց ցեղասպանության 106-րդ տարելիցը հիշատակող բանաձև, միաժամանակ սատարելով Թուրքիային ռազմական արտադրանքի մատակարարումը կասեցնելու կառավարության որոշումը։ Ըստ հայտարարության, ցեղասպանության քաղաքական ճանաչումը ամբողջ աշխարհում Թուրքիայի շղթողականության պատճառով դեռ քննարկման առարկա է։ Բացի այդ, նշվում է, որ վերջին 1 տարում հայ ժողովուրդը Լեռնային Ղարաբաղում նորից արյունալի իրադարձությունների զոհ է դարձել։ Քվեբեկի խորհրդարանը իր համերաշխությունն է հայտնել հայ ժողովրդին եւ ճանաչել խաղաղության եւ անվտանգության մեջ ապրելու իրավունքը, պահպանելով լեզուն, մշակույթը եւ հավատը։ Միայն այս տարվա մարտին աշխատատեղերի թիվը ավելացել է 2500-ով, սա ռեկորդային ցուցանիշ է։ Գործադիրի նիստին վարչապետը ներկայացրել է, որ աշխատատեղերի բացարձակ թիվը մոտ 622000 է, եւ որ մինչեւ 2019 թվականի մայիս Հայաստանում երբեք 600000 գրանցված աշխատատեղ չի եղել։ Ստվերն է կրճատվել, թե բացվել են նոր աշխատատեղեր, պեկը դեռ ուսումնասիրի։ Կառավարությունը հավանություն է տվել 2020-ի բյուջեի կատարողականի հաշվետվությանը, նաեւ հաստատել պատերազմի հետևանքները վերացնելու համար Արցախին հատկացնել տարեկան 10 միլիարդ դրամ։ Տնտեսության վերականգնման հերթական ազդակն ենք ստացել եւ ըստ էության կարող ենք արձանագրել, որ 2020 թվականի մարտին մենք աշխատատեղերի եկամուտ եւ աշխատավարձ ունեցող աշխատատեղերի թվի աճ են ունեցել։ Թիվն անցած տարվա մարտի համեմատ աճել է 2500-ով, 2019-ի համեմատ 38000-ով։ ՊԵԿ ղեկավարը մանրամասնեց, որ հարկման բազան կազմել է ավելի քան 131 միլիարդ դրամ։ Ցուցանիշը 2020-ի համեմատ ավելի է 7.5, 2019-ի համեմատ 24 միլիարդ դրամով։ Միջին հարկման բազան կազմել է 211500 շուրջ, որը 20 թվականի նկատմամբ ավել է 12000-ով, իսկ 19 թվականի նկատմամբ շուրջ 28000-ով։ Վարչապետը հետաքրքրվեց նոր բացված թեստվերից դուրս եկող աշխատատեղերն են, անդրադարձավ նաև թվերի հավաստիության խնդրին։ Թվերի հավաստիության մասով կասկածներ կասկածելը ուղղակի անմտություն է։ Ինչ վերաբերում է վերլուծությանը, այո, մենք որոշակի վերլուծություն արել ենք, այդ զանգվածի մեջ կա ինչպես թվերից դուրս եկած հատված բնականաբար, այնպես էլ ենթադրվում է դատելով հանրանքաշրջանառության ծավալներից, այս մասով նույնպես կուզեի անդրադառնալ, ապրիլ ամիսը 2019 թվականի համեմատ հանրանքաշրջանառության եւ գործարքների քանակով ունի 20-22% աճ։ Առևտրաշրջանառության մասով մենք պետք է հաշվի առնենք, որ գնաճ էլ կա որոշակի, բայց ենթադրում եմ, որ եթե 20% աճ ունենք, ենթադրենք 5-6% գնաճ ունենք, այստեղ մեթոդաբանությունը որն է, մենք պետք է բաժանենք տենց, հա, թե այսինքն էլ վերլուծության նյութ է, թե ինչքանով է գնաճը նպաստել շրջանառության աճին։ Գնաճի գործոն նստպեկ ղեկավարի կա, ապրիլի ցուցանիշը հրապարակվելուց հետո վերլուծություն կիրականացվի։ Ապրիլի առաջին 15 օրում ՀԴՄ կտրոնների թիվն ավելացել է մոտ 4 միլիոնով։ Աշխատատեղերի հետ կապված ուզում եմ ասել, որ բացարձակ թիվը 622000 է շուրջ, եւ ուզում եմ հիշեցնել, որ առաջին անգամ 600000-ի շեմը գրանցված աշխատատեղերի մենք հաղթահարել ենք 2019 թվականի մայիսին, եւ դրանից առաջ Հայաստանում երբեք գրանցված 600000 աշխատատեղ չի եղել։ 18 թվականի նկատմամբ ունենք 85038 աշխատատեղի տարբերություն։ Այս տեմպերով որ գնանք, մենք մյուս ամիս արդեն գրանցված աշխատատեղերի, ապրիլ ամսվա համար կունենանք գրանցված աշխատատեղերի ռեկորդ ընդհանուր Հայաստանի պատմության մեջ։ Կարծում եմ, որ ցուցանիշները խոսում են նրա մասին, որ աշխատատեղերի շուկան կարելի ասել ամբողջությամբ վերականգնվել է։ Գործադիրը հավանություն տվեց 2020-ի բյուջեի կատարման փաստաթղթին։ Ֆինանսների նախարարի խոսքով 2019-ի տնտեսական ցուցանիշների շնորհիվ Հայաստանը կարողացավ դիմակայել համավարակի ու պատերազմի տնտեսական հետևանքներին։ Պարտքամախառ ներքին արդյունք հարաբերակցության մակարդակը 20 թվականի արդյունքներով կազմել է 63.5%, ինչը նույն հարկաբյուջետային կանոնների դրամատվանությամբ գերազանցում է 60% շեմը, սա պարտավորեցնում է նույն կանոններով կառավարությանը ներկայացնել այնպիսի հարկաբյուջետային քաղաքականության
նախագծում և շրջանակ մակրո և հարկաբյուջետային, որպեսզի 5 տարվա ընթացքում վերադառնանք 60%-ից ցածր շեմին։ Վարչապետն անդրադարձավ Հայաստան համահայկական հիմնադրամի կառավարությանը փոխանցած գումարի շահարկումներին։ Ռազմական դրությամբ պայմանավորված ծախսերի համար հատկացվել է մոտ 120 միլիարդ դրամ, որից 52 միլիարդ դրամն է հատկացրել հիմնադրամը։ Մարտի 15-ին տեղի ունեցած Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նիստում ներկայացրել եմ ընդհանուր առմամբ ծախսերի բացվածքը և որի արդյունքում հոգաբարձությունների խորհուրդը տարածել է հայտարարություն, որտեղ ասվում է, որ խորհուրդը վստահություն է հայտնել, որ պատերազմի ընթացքում հավաքագրված գումարները նպատակային են օգտագործվել։ Հիմնադրամը 28 տարում հանգանակել է 247 միլիոն դոլար, 44-օրյա պատերազմի ընթացքում 212 միլիոն դոլար։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ 3 տարում հիմնադրամի միջոցով Արցախում կիրականացվի 110 միլիարդ դրամի ենթակառուցվածքային և բնակարանաշինության ծրագիր։ Արցախում կիրականացվի ավելի մեծ ծրագիր, քան իրականացվել է Հայաստան համահայկական հիմնադրամի ստեղծման օրից 29 տարվա ընթացքում։ Հայաստանն ու Արցախը կստորագրեն ֆինանսական համաձայնագիր։ 10 տարի տարեկան 10 միլիարդ դրամ կհատկացվի Արցախին պատերազմի հետևանքները վերացնելու համար։ Կփոխհատուցվեն իրավաբանական ու ֆիզիկական անձինք, որոնք կորցրել են հասարակական ու արտադրական շենքեր, մեքենա, տեխնիկա, գյուղացիական տնտեսություն։ Նախատեսում է պատերազմի հետևանքով Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող տարածքներում նախկինում բնակվող քաղաքացիների ֆիզիկական անձանց վարկային պարտավորությունների ամբողջական փոխհատուցում, իրավաբանական անձանց վարկային պարտավորությունների միջև 50%-ի փոխհատուցում։ Պահուստային ֆոնդից ավելի քան 4 միլիարդ դրամ կտրամադրվի արցախցիների կոմունալ վճարների սուբսիդավորման նպատակով աշխատանքի խրախուսման ծրագրի համար։ Մարտ ամսին փետրվարի համեմատ Արցախում մասնավոր ոլորտում մոտ 600-ով նոր աշխատատեղեր են ստեղծվել։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը հայտնեց, որ Արցախին Հայաստանից տրամադրված աջակցությունը 74 միլիարդ դրամ է։ Ռազմական գործողություններին մասնակցած անձանց և հանրության հոգեբանական վերականգնման համար կառավարությունն արտակարգ իրավիճակների նախարարությանը 100 միլիոն դրամ հատկացրեց։ Մայա Խաչատրյան, Լուրեր։ Ալիևի ռազմատենչ հայտարարություններին է անդրադարձել Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Բաքվում բացված այսպես կոչված ռազմավարների բուրակի վերաբերյալ Մարիա Զախարովան նշել է. Ռուսական կողմը հուսով է, որ հակամարտության կողմերը կձգտեն այնպիսի քայլեր ձեռնարկել, որոնք ուղված կլինեն հարաբերությունների կարգավորմանը, ոչ թե նոր բաժանարար գծեր ստեղծելուն։ Զախարովան նաև ընդգծել է, որ բոլորը բոլորի դիմաց սկզբունքով գերիների վերադարձը կնպաստի մի շարք կարևոր հարցերում առաջ շարժվելուն։ Չնայած Ռուսաստանի միջնորդությամբ կնքված հրադադարին, Ադրբեջանը շարունակում է գերության մեջ պահել ոչ միայն զինվորականների, այլև քաղաքացիական անձանց, մասնավորապես Հավթանդիլյան տարեց ամուսիններին։ Նրանք հավատալով զինադադարին Արցախի հայրենի գյուղ վերադարձի ճանապարհին գերեվարվել են։ Ռուսական կողմը վստահեցնում է, Ռուսաստանը եռանդուն միջնորդական ջանքեր է գործադրում Երևանի և Բաքվի միջև հարաբերություններում առավել ուժեղ գրգռիչներից մեկը վերացնելու համար։ Ռուսաստանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչը հիշեցրեց, Մոսկվան հավատարիմ գերիների փոխանակման բանաձևին։ Մենք կողմ ենք ռազմագերիների խնդիրը բոլորը բոլորի դիմաց փոխանակման բանաձևով լուծելուն։ Նման քայլը իսկապես բարենպաստ մթնոլորտ կստեղծեր մի շարք կարևոր հարցերում առաջ շարժվելու համար։ Ինչ վերաբերում է Բաքվում բացված այսպես կոչված բուրակին, ռուսական կողմը համարում է անհրաժեշտ է կարգավորել հակամարտությունները, այլ ոչ թե նորից պատերազմ հրահրող հանգամանքներ ստեղծել։ Ռուսական կողմը հույս ունի, որ գործնական դաշտում հակամարտության կողմերը կձգտեն հարաբերությունների կարգավորման ուղված քայլերին, այլ ոչ թե բաժանարար նոր գծերի ստեղծմանը։ Հսկայական գին է վճարվել, մարդկային կյանքեր։ Պետք է օգտագործել այս պահը ստեղծարար խաղաղ կյանքի համար, այլ ոչ թե իրավիճակի էլ ավելի սրման համար։ Մեկնաբանելով Ադրբեջանի նախագահի սպառնալիքները Սյունիքի տարածքով իր բնորոշմամբ Զանգեզուրի միջանցքը զավթելու վերաբերյալ, Զախարովան հավելեց, անհրաժեշտ է զերծ մնալ տարածաշրջանը կրկին պատերազմի եզրին կանգնեցնելուց։ Մոսկվան համարում է նոյեմբերի 9-ին և հունվարի 11-ին ձեռք բերված պայմանավորվածությունները պետք է պահպանվեն։ Տարածաշրջանում տրանսպորտային միջանցքների ապաշրջափակումը նույնպես տեղավորվում է այդ տրամաբանության մեջ։ Մենք կողմերին կոչ ենք անում ձեռնպահ մնալ ռևանշիստական և ռազմատենչ ռետորաբանությունից,
որը կրկին կարող է տարածաշրջանը պատերազմի եզրին կանգնեցնել։ Դիվանագետի կարծիքով նման խնդիրների ստեղծումը չի նպաստի տարածաշրջանում խաղաղության հաստատմանը։ Մոսկվան այս փուլում կարևորագույն խնդիր է համարում Հայաստանի և Ադրբեջանի հարաբերություններում վստահության միջոցների ամրապնդումը, տնտեսական դրական օրակարգի ձևավորումը, որը կարող է ապահովել Անդրկովկասի զարգացման հեռանկարները։ Մեր Եգորյան, Արտակավոնդյան, Լուրեր, Մոսկվա։ Հայկական կոշկեղենը ու հագուստը Ռուսաստան արտահանելու համար մոտ 4 ամիս է, ինչ մակնշումը պարտադիր պայման է։ Տնտեսվարողներին հիշեցնում է պետեկամուտների կոմիտեն։ Որպեսի անդրաժեշտ QR կոդը բիզնեսը ստանա մեր երկրում, կառավարությունը հեռանկարային տեխնոլոգիաների զարգացման կենտրոն ազգային օպերատոր է ստեղծել։ Ում են տվել առաջին կոդը և ով որ ապրանքի արտահանման համար մեր հաջորդ տեսանյութում։ Հողաթափի հոսքագիծ է, ձեռնարկությունն ամբողջ չզորությամբ ռուսական շուկայի պատվեր է կատարում։ Առաջին խմբականակը ուղարկել ենք 10 օր առաջ, երկրորդ խմբականակը ուղարկելու ենք մինչև ամսվա վերջ, մայիսի 3-ը, մոտավորապես 60,000 զույգ։ Ապրանքը ճանապարհելուց առաջ մակնշում են տուփերին թվային դրոշման իշ QR կոդ փակցնում։ Ռուսական շուկա արտահանվող կոշիկի նաև տեքստիլի նմուշների համար մակնշումը հունվարից պարտադիր պայման է։ Այս ընկերությունն առաջինն է Հայաստանում, որ վերջերս ձևավորված ազգային օպերատորից է ստացել կոդը։ Պարզ գործընթաց է տնտեսվարողներին բացատրում է կառույցի փոխտնօրենը։ Համակարգը կոչվում է eMark թվային դրոշման համակարգ։ Առաջին քայլը, որ տնտեսվարողը պետք է անի, նա GS1 միջազգային կազմակերպությունի, ստանում է GLN և GNC կոդերը, այնուհետև մեր հետ կնքում է պայմանագիր, ռոպեների ընթացքում մենք մեր համակարգում տնտեսվարողին գրանցում ենք։ Համակարգում գրանցված բիզնեսն արդեն կոնկրետ կոշիկի դեպքում լրացնում է, ապրանքը կաշվից է թե փոխարինիչ հումքից կանացի է թե տղամարդու։ Գրանցվում են ապրանքատեսակի ձևը, գույնը և ըստ դրա արդեն գեներացվում է QR կոդը։ Ամբողջ ինֆորմացիան արդեն QR կոդի մեջ կա։ Այո։ Մշակված կոդը մնում է միայն տպել ու փակցնել ապրանքին։ Քանի դեռ ազգային մեր օպերատորը չէր ստեղծվել, հայ արտահանողները մակնշման կոդը ստանում էին միջնորդավորված։ Պետք էր խնդրել առևտրային գործընկերոջը դա պատվիրել ռուսական նույնատիպ ծառայությանը, վճարել, բերել, այստեղ փակցնել և նոր միայն արտահանել ապրանքը։ Հիմա և քաշքշուկն է պակասում, և մակնշման ծախսը վստահեցնում են ազգային օպերատորի գրասենյակից։ Ռուսաստանում գինը 50 կոպեկա, Հայաստանում 6.5 դրամա, բայց ներմուծողի միջոցով դրոշման իշխանությունը ձերբելու դեպքում մեր ունեցած տվյալներով մինչև 5% ծախսահանում ապրանքի մինչև 5% ծախսահանում տնտեսվարող սուբյեկտը։ Տեխնոլոգիական նորամուծությամբ ռուսական շուկան փորձում է կրճատել իր սֆերը և համոզված լինել, որ ԵԱՏՄ ապրանքի անվանտակ առանց մաքսատուրքի, օրինակ թուրքական տեսականիչի ներմուծվում դաշնություն, այնպես որ ինչի համար մակնշումը պարտադիր է, մեր պետեկամուտների կոմիտեն էլ արդեն թույլ չի տալիս առանց QR կոդի ուղարկել։ Առանց մակնշման մեր սահմանից հանել և տանել Ռուսաստանի դաշնություն ոչ կոշիկ, ոչ թեթև արդյունաբերության ապրանքներ հնարավոր չէ։ Պեկից զգուշացնում են նաև այս հունիսից Հայաստանից Ռուսաստան արտահանվող պաղպաղակնու պանիրն էլ պետք է պարտադիր մակնշվեն։ Արտահանողին դրսի շուկայում դա պաշտպանում է, որակը բարձր է գինը ձերից ցածր գոռացող կեղծ մրցակիցներից, սեփական փորձից պնդում են կոշկագործները։ Հիմա մենք պատրաստում ենք մրցակցել Ռուսաստանում Թուրքիայի հետ, որ մոտավորապես 1 միլիոն զույգ պահանջ ունի, հիմա պատրաստվում ենք մրցակցել, չգիտենք ինչքանով կստացվի։ Հայկական շուկայում ասում են, տեսքին չխափվեք, հողաթափերի 70%-ն արդեն տեղական է։ Հերմինե Բաղդասարյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։ Անցում ճշգրիտ գյուղատնտեսության։ Աշխարհի շատ երկրներ արդեն գյուղատնտեսություն վարելու խելացի տեխնոլոգիաներ են կիրառում։ Մասնագետները վստահ են, եթե դրանք Հայաստան չհասնեն, մեր գյուղատնտեսությունը մրցունակ չի կարող լինել։ Գյուղատնտեսական այս անօթաչուն Հայաստանում փորձարկվում է առաջին անգամ։ Սա Եվրամիության կանաչ գյուղատնտեսություն ծրագրի նվերն է ագրարային համալսարանի ուսանողներին։ Աշխարհում ագրոպարենային համակարգը թռիչքային անցում է կատարում մշակության նորագույն տեխնոլոգիաներին։ Տարիներ առաջ տրակտորներն էին համարվում նորագույն տեխնոլոգիաներ։ Հիմա դրանց որոշ ֆունկցիաներ կատարում են նաև դրոնները։ Իսկ ուսանողները գյուղատնտեսությունը ճիշտ կառավարելու համար պետք է տիրապետեն խելացի ծրագրերին։ Խելացի ծրագրով աշխատող դրոնը նախատեսված է ցանկատարածքներն ու այգիները բուժելու համար։ Զուգահեռ կաշխատի ևս մեկը, որն էլ բազմաշերտ նկարահանումներով կորոշի ցանկատարածքի, այգու, որ հատվածում որքան բուսականություն է վարակված կամ որտեղ որքան ջուր է պետք։ Հաշվել են այլ տեխնիկայի համեմատ դրոնով բուժման ծախսը մի քանի անգամ էժան է։
Այս սարքը 20 լիտր հեղուկով կարող է 1 ժամում 10-12 հեկտար այգի սրսկել։ Վաղուց ժամանակն է, որ Հայաստանն էլ անցնի ճշգրիտ գյուղատնտեսության, ասում է Ագրարային համալսարանի ռեկտորը։ Գյուղատնտեսության մեջ դա անվանվում է գյուղատնտեսություն 4.0, ինչ է դա նշանակում, այսինքն դա հիմնված է խելացի լուծումների, դրոնների օգտագործման, սենսորների, արհեստական բանականության, իրերի համացանցի և նման տեխնոլոգիաների օգտագործմամբ։ Այս ամբողջ խելացի լուծումները օգնում են, որպեսզի բարձրանա գյուղատնտեսության արտադրողականությունը, արդյունավետությունը, բարձրանա շահութաբերությունը։ Համալսարանում այս տարի կմեկնարկի նաև մագիստրոսական ծրագիրը, որին տիրապետող մասնագետները մշակություն կիրականացնեն նոր տեխնոլոգիաներով ու խելացի ծրագրերով։ Վահե Կոստանդիան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։ Այժմի համար այսքանը, մեր հաջորդ հողարկումը ուղիղ ժամը 13-ին է, մինչև այդ ժամը։